Անոթևանները վերածվում են գեղեցիկ տղամարդկանց, տղան անվճար գեղեցկացնում է մարդկանց։ Այսօրվա հերոսը Ջոշուա Կումպսն է, այս հաճելի 30-ամյա տղամարդը գրավում է մարդկանց սրտերն իր անսահման բարությամբ և վարպետությամբ։ Ջոշուան ծնունդով Մեծ Բրիտանիայից է և Վարշավիր է աշխատում, սակայն ազատ օրերի նույնպես նա չի դադարում աշխատել։ Նա կտրում և հարդարում է փողոցի անոթևանների մազերը, հավասարեցնում է մորուքը և շփվում է նրանց հետ։ Կարևորն այն է, որ նա դա անվճար է անում և մեծ հաճույքով։ Այս մարդը միայն ոճաբան և վարսավիր չէ, նա ակտիվիստ հեղափոխական է աղքատության ու կեղտի աշխարում։ Նա չի ամաչում ու չի զզվում անել այն, ինչ անում է, և դրանով ոգեշնչում է մարդկանց։ Այսօր նա ճամփորդում է աշխարհով մեկ, որպեսզի գեղեցկացնի մարդկանց։ Նա հիմնել է «Արա ինչ-որ բան անհատույց» սոցիալական նախագիծը, քանի որ մեզ համար ինչ-որ մի աննշան բանը, որ անում ենք, դիմացինի համար կարող է շատ կարևոր ու արժեքավոր լինել։